Հաղորդման հովանավորներ, Արմոս Շուս, Serengeti Tea Company, Arman Cognac, A2Z Dental, Maya Electronine Cigaretner, Nancy's Jewelry, Nairi Restaurant Meat and Deli. Բարի երեկո, սիրելի հեռուստատեսողներ. Բարի երեկո. Բարի կեսգիշեր եւ արդեն քիչ կեսգիշերներ մնացին, որ այս տարվա ընթացքում մենք ձեզ հետ կանցկացնենք միասին, քանի որ այսօր արդեն դեկտեմբերի 28-ն է։ Ինչ արագ թռավ տարին։ Արագ թռավ։ Իմ համար որ շատ արագ թռավ։ Հակոբ, այսօր դեկտեմբերի 29-ն է։ Դու մի օր հետ ես մնացել։ Դա էլ նորմալ, նորմալ։ Այսօր դեկտեմբերի 29-ն է։ Այսօր դեկտեմբերի 29-ն է։ Հաշված օրերն մնացել 28-ը, չգիտեմ, չգիտեմ։ 28-ին երևի աշխատավարձ է ստացել, մնացել է սպենց այդ օրվա։ Ոչ, բայց կարող եմ ավելացնել, որ բացի նրանից, որ դեկտեմբերի 29-ն է, բացի նրանից, որ օրը շաբաթ է, նաև 4505 թվականի հին հայկական տոմարով կամ տարեցույցով քաղոց ամսվա օրվա անունն է շատ դուրս գալիս՝ Գրգոր օրն է, չխառնել Գրգիր բառի հետ։ Գրգրող անուն է այսօրը։ Ես այդ եկել եմ։ Կամ ամպա Գրգոր։ Դե ինչ, մենք պետք է շնորհավորենք բոլոր այն մարդկանց, ովքեր մեծ շուկով տոնեցին կաթոլիկ Սուրբ Ծնունդը։ Այո, Հայաստանում նույնպես կաթոլիկ Սուրբ Ծնունդը ինչ որ կերպ սկսել էր կիրառվել, նշվել, դե համենայն դեպս լրացուցիչ տոնական առիթը հայերի համար շատ դժվար է բացել։ Ես ասեմ, որ մենք մնակվում ենք Միացյալ Նահանգներում եւ ես նույնպես մեծ շուկով տոնեցի, որովհետեւ դա հերթական առիթ էր բարեկամների, ընկերների, հարազատների հավաքվել սեղանի շուրջ։ Ընտանեկան, ընտանեկան։ Դե առավել ես որ քրիստոնեական տոն է ամեն դեպքում, ճիշտ է, առաքելական եկեղեցու օրենքներով հունվարի 6-ին է մեր Սուրբ Ծնունդը, բայց ամեն դեպքում։ Այնուամենայնիվ ամբողջ աշխարհի կաթոլիկները տոնեցին Սուրբ Ծնունդը, նրանց միացել էին նաև լուտերները, ինչպես նաև բոլոր ուղղափառ եկեղեցիները, բացառությամբ ռուսական, սերբական, երուսաղեմյան եւ վրացական եկեղեցիների, որոնք կտոնեն Սուրբ Ծնունդը 13 թվականի հունվարի 7-ին։ Եվ այս առիթով Ռոմի Պապն էլ շնորհավորեց բոլոր քրիստոնյաներին, մասնավորապես կաթոլիկներին։ Դե ինչ, ես սիրում եմ, որ այս գեղեցիկ տոնը հնարավորություն ունենք մենք մի քանի անգամ տոնելու, ինչ չէ, նաև մեր հայկական, ուրեմն, ավանդույթի համաձայն, հայ եկեղեցու օրենքով եւս նոր տարուն 13 թվականին կտոնենք եւս 31, 31-ամսի 6, ունենք 13, ծանր օրեր։ Քանի որ նշում ենք նոր տարին հին եւ նոր տոմարներով, դե ինչու՞ չնշել նաեւ այսպես կաթոլիկ Սուրբ Ծնունդից սկսած։ Իդեպ, դուք չգիտեմ, նկատել եք թե չէ, Միացյալ Նահանգներում ապրող բոլոր մեր հայրենակիցների համար, ովքեր սովետական միությունից չեն, նրանց համար հին նոր տարի ասվածը հանելուկի պես մի բան է, որտեղ երբ որ մենք ասում ենք, դե ամսի 13-ին մենք տոնելու ենք հին նոր տարին, այսպես մեղմ ասած պլաստմասայի դեմքով նայում են, թե նոր տարվա հինը որն է։ Ուղղակի այդ դեպքում պետք է պատասխանես, մի անգամ եկ նստելու, ուտել, խմելու։ Հա, դա առիթ է։ Ամենակարճ ճանապարհն է բացածել։ 2012 թվականը մոտենում է ավարտին եւ 2012 թվականի, այսպես մինչեւ դեկտեմբերի 31-ը Հայաստանում շատերը սպասում էին, թե ի վերջո ովքեր կառաջադրեն իրենց տեխնացիոնը նախագահական ընտրություններին, որովհետև 13 թվականը չափազանց բուրըն տարի է լինելու ընտրական եւ նախընտրական առումով Հայաստանում, եւ լուր ես ունեմ, որ ուզում եմ հայտնել ձեզ ի ուրախություն բավական թվով մարդկանց եւ ի դժբախտություն բավական էլի թվով մարդկանց, այս շաբաթ Լևոն Տեր-Պետրոսյանը հայտնեց, որ նախագահական ընտրություններին չի մասնակցելու։ Այո, կա այդպիսի լուր։ Հակոբ ինչ որ տխրեց։ Չէ, ես մտածում էի, թե տեսնես ում մարդկանց որ տոկոսին էր դա, որ տոկոսի համար էր դա ուրախալի եւ որ մասի համար։ Դե այդ սոցիալ այդ սոց հարցումը ես չեմ անցկացրել, Հակոբ ջան։ Ուղղակի վստահ եմ, որ կգտնվեն բավական թվով մարդիկ, ովքեր կտխրեն եւ հակառակը։ Եվ հակառակը։ Մեծ հաճույքով ձմեր պապին կընտրեի։ Ամենաճիշտ բանն է։ Բայց ձմեր պապի, բայց ձմեր Տիգրան Կարապետյանին էր։ Ձմեր պապիկը։ Ձմեր պապի ամենալավ ճիշտը։ Չէ, ձմեր պապիկը տարիքով բավական մեծ է, իսկ Լևոն Տեր-Պետրոսյանը ընտրություններին չմասնակցելը պայմանավորել է տարիքով մեծ լինելով։ Ես 68 տարեկան եմ, ասել են,
չարժի, որ մտնեմ մեծ քաղաքականություն։ Այս դեպքում մեկը շատ լավ հումոր էր այլ, այս դեպքում հայ հեղափոխական դաշտակցությունը շատ ավելի մեծ է տարիքով, ինչի անընդհատ մասնակցում ընտրություններին։ Դե ինչ, սա ուղղակի լուր էր, կարևոր իմ կարծիքով լուր էր քաղաքական աշխարհից, որը պետք է ներկայացնել եւ առաջ անցնել։ Ես հասկացա, որ ձեր դեմքի արտահայտությունը ընդհանրապես փոխվեց, այդպես ձեզ համար բոլորովին միևնույն է։ Դեպքում դա բավականին սուբյեկտիվ է, որտեղ 1999 թվականի հոկտեմբերի 27-ից հետո ես քաղաքականությամբ չեմ զբաղվում որպես լրագրող։ Դու աշխատում ես լրել։ Ես էլ չեմ զբաղվել եւ չեմ զբաղվում եւ չեմ էլ զբաղվելու, սակայն մենք պետք է լուրեր հրամցնենք մեր հեռուստատեսողներին, լուրի կարգավիճակով, որը այո, լուրի կարգավիճակով հրամցեցին։ Վերելուցել եւ մեկնաբանել անկեղծ ասած չեմ ուզում։ Գոնե այս լուրը։ Օկեյ, իսկ դուք սկսել եք ձեր նախապատրաստական աշխատանքները նոր տարին դիմավորելու ուղղությամբ, Կարեն, օրինակ ինչ եք պատրաստելու այս տարի դեկտեմբերի 31-ի գիշերը ուտելու համար։ Ինչ որ պատրաստել ենք այս 39 տարվա ընթացքում, այդ էլ պատրաստելու ենք։ Այսինքն ձեր մոտ ոչ մի ինչ որ առաջընթաց։ Չէ, մենք նորմալ դատավոր հայկական ընտանիք ենք, չէ՞։ Ինչու՞։ Որտե՞ղ տենց պետք է լինի, իրա բուդը, իրա ստալիշնին, իրա տորնին։ Ստալիշնը լրիվ հայկական է, հա։ Իրա բլինչիկը, բլինչիկները հայկական։ Բլինչիկները փորձում ենք առանց սոխ սարքենք, որովհետև հոտը շատ ապտան տան մեջ են գնում։ Հա, նոայեն։ Կամ գնում ենք հարևանի տուն ենք սարքում բլինչիկը, գալիս ենք հետ։ Ես ուղղակի հիշեցի, որ Thanksgiving-ին Կարենը պատմում էր, հիշու՞մ ես, որ հնդկահավի փոխարեն, այո, գառ է ինդելում։ Գառ է կարելի ալնի, բայց մենք հիմա արդեն էլ բուտ չենք առնում 70 դոլարով ինչ որ մի հատ տեղից, այլ մենք ենք պատրաստում, ասես մի հատ փուճ ու մսիկտոր, հա, այնքան, չէ, հավի բուտ չէ։ Այնքան որ ինչքան կարանք ուտենք, որտեղ միշտ հասկանում ես, չէ՞, որ 70%-ը կցում ես։ Չէ, հետո դրա մասին էի ուզում հարցնել։ Մենք հիմնականում հայաստանցիները սովոր ենք նոր տարվա նախապատրաստությունը տեսնել ուտելիքների առումով 13 օրվա կտրվածքով։ Այսինքն այնպես պատրաստենք, որ 13-օր դա լինի գոյատևի Եվ որ դիշերը ցելոֆաններով փակում ես, դուք փակում ես քնելու, առավոտ զարթնում ես, արդեն այդ երկու հոգին նստած են արաղը ձեռները։ Ձեր նոր տարի շնորհավոր ցավոք տոնը։ Իսկ դուք շնորհավորելու ժամանակ ինչ որ մեկի տուն այցելում եք ու կոնյակ տանում եք այստեղ Լոս Անջելեսում, թե դա մնացել է Երևանում այդ։ Չէ, չէ, մենք հիմա տանում ենք տոնածառի խաղալիք նվեր որպես, բայց մեջը օղի է լցված։ Մեջը օղի է լցված, հա, կամ էլ խառնած կոնյակ օղի, այդպես։ Բայց այնպես շատ սիրուն նվերներ են ինքը։ Այսինքն լիկյորով բամբանյարկաները երբ որ կային, հայ որ սիգարետի ձևով էր, լիկյորով տոնակները։ Ես դեպի զսկացա, որ նոր տարին որ կծելուց մի քիչ հետ էս քաշվում, որտեղ գիտես հեսա ծպլելը կաթալու է։ Սենց։ Դո կաթա այն մարդու հատակին կամ գորգին ու տալու։ Էլի հարևանի տուն կտում ես։ Գնում ես հարևանի տուն կտում ես։ Կծում ես հետ էս գալու։ Ու գալիս ես տուն։ Լավ, ես շատ ուրախ եմ, որ մենք եթերում ենք ու շատ ուրախ եմ, որ այսօր այսպես լավ դրամատուրգությամբ է եկել քեզգիշերին մեր տաղավար Կարեն Մանթաշյան, որովհետև եթե դու նկատել ես Հակոբ, այո, դա չափազանց ուղղակի լավ քնել եմ ցերեկը դրանից։ Ցերեկը քնել ես, իսկ գիշերը ինչ ես անելու հաղորդման ավարտից հետո։ Լավ, դա կփորձենք բարձել հաղորդման ավարտից առաջ։ Պատրաստի վաղվա հաղորդման։ Ինձ ու մի ցերեկը Մանթաշյանը քնել է, որովհետև գիշերը հաղորդումից հետո պետք է գնա եւ բլինչիկի թերթիկները Հարևանի հետ պայմանավորվել, որ այսօր բլինչիկը դարձա դրեստել։ Ինչեւ իմ գալը։ Դե ինչ, ես միջալուց ի պատասխան Կարենին մի հատ ուրախալի լուր կուզեի հայտնել, ինչու Կարենին, այլ ոչ թե քեզ կամ մնացած բոլորին, որտեղ Կարենը այսպիսի անուններ շատ է սիրում, ուրեմն այսօրը դեկտեմբերի 29-ին 1931 թվականին ծնվել է մի ոմն ուկրաինացի կոմպոզիտոր, էական չէ թե ով, բայց նրա ազգանունը ինձ թվում է Կարենի շատ դուր կգա, Բոգդան Տրոցյուկը։ Տրոցյուկը, հա, դու գիտեմ այսպիսի անունների կոլեկցիա սիրում ես հավաքել, հատուկ քո համար որոշեցի։ Շատ վատ էլ իր համար։ Դե ինչ, հիշիր այս անունը, պատկերացնում ես ոնց Բոգդան Տրոցյուկը, Տրոցյուկ, Տրոցյուկ, Տրոցյուկ։ Դե ինչ է գրել, ինչ է ստեղծագործել նա, դա հետեական չէ, որովհետեւ դա շատ ճիշտ բան չի կարելի, էլի, հա։ Դենց ազգանունով շատ դժվար է ապրել, նա նոր ստեղծագործել։ Դեմ բայց մարդը գրանցվել է պատմության մեջ նրա անունը ու հայտնի է որպես կոմպոզիտոր։ Շատ էլ որ չգիտենք թե ինչ է նա։ Ամենահայտնի Տրոցյուկն է, հա։ Դե ինչ է կոմպոզիտորը։ Մենք երևի դա պետք է ենք մեր ծրագիրը, որովհետև ժամանակն է գնալ գովազդի, իսկ գովազդից հետո արդեն կվերադառնանք ու կդիմավորենք մեր ծրագրի գլխավոր հերոսին այսօրվա, որի հետ կանցկացնենք, կարծում եմ, հաճելի զրույց, որովհետև շատ հետաքրքիր, շատ հաճելի զրուցակից է լինելու
այս տաղավարում հաշված ռոպեներ հետո։ Դե ինչ, սիրելի հեռուստայիտող, ուշի ուշով հետևեք մեր գովազդային տեսահոլովակներին, գրանցեք այն հեռախոսահամարները, որոնք կցուցադրվեն ձեր էկրանին, դարձեք սպառողը այն ապրանքների, որոնք ներկայացնում են մեր գովազդատուները, որպեսզի մեր գովազդատուներն էլ շատ գոհ լինեն եւ 2013 թվականին էլ շարունակեն հովանավորել մեր այս ծրագիրը։ Գովազդ մեր եթերում, որից հետո կվերադառնանք։ Դե ինչ, նոր Հոլիվուդը շարունակում է իր ընթացքը։ Շարունակում ենք, հյուր է իր խոստացել։ Այո, հյուրը ուշանում է, որովհետև հյուրը նախ հայ է, երկրորդը հյուրը շատ գեղեցիկ կին է, իսկ հյուրը եկավ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև Անի ջան, ախին։ Համեցեք։ Ես կներեք հիմա մի հատ։ Բարև ձեզ, մանթար։ Ինչպես եք։ Նստիր։ Շնորհակալ եմ։ Անի սիրելիս։ Սիրելի։ Ինչու ուշացար, Անի ջան։ Աչքներս ջուր կտրեց այս ու ժամին։ Ջուր կխմես իդեպ։ Մեքենա է, իդեպ։ Ջուր ասացի շեցի։ Կոնյակ թե ջուր։ Չէ, ես երևի կխմեմ։ Ես երևի կխմեմ կոնյակ, ջուր։ Հա։ Չէ, ջուր։ Հիմա ես ասեմ ինչի ուշացա։ Ուրեմն ես գիշերները սիրում եմ մինչև 4-ը 5-ը արթուն մնալ, բայց այսօր քանի որ ձայնս էլ զգում եք վատառող չեմ, ոչ մի խափելու բան չունեմ։ Այսինքն այսօր չես երկելու, միանգամից հասկացանք, որ չառաջարկեն։ Չէ, այտենց պրոբլեմ չկա, եթե պետք լինի կերկեն, բայց խմել էի այն ամերիկյան դեղերը։ Ever Dayquil-ի NyQuil։ NyQuil, NyQuil-ին 10-ից հետո Dayquil չես խմի։ Այտենց խմել էի բան եւ իմ այդ զարթուցիչը ինձ փաստորեն պատվածի տալիս։ Զարթուցիչը երևի զռացել է, զարթնացրել է, բայց ապարդիոն, որովհետեւ այն մարդը Ես ասեմ ավելին, զարթուցիչի միացել էր նաև Արաղազյանի հեռախոսը, որովհետև պարբերաբար Արաղազյանի հեռախոսը եւս քեզ փորձում էր զարթնացնել։ Ուրեմն ես որ զարթնեմ, երբ որ ես տեսա քո համը, ասացի։ Դու մի խմի։ Ես ասացի։ Դու մի խմի, նայքուր այլևս։ Այո, երբ որ ես քո համարը տեսա, ես ասացի՝ մի ռոպե 12-ը, հետո հասկացա, որ չէ։ Հետո մի բան հասկացի, դու նուրբ էակ ես, բոլոր այն մարդկանց համար, ում համար դոզան գրված է, դու պետք է խմես դրա 1/10 մասը, որովհետև աչքի։ Այսպես որ թաթախում ես դրոշներդ եւ չէ, մի հատ մի հատ չի դրա բանը։ Հա, լավ, լավ։ Դե ինչ, կարևորը փաստը արձանագրված է այս նախատոնական հաղորդմանը, մեր ծրագրի հյուրն է, շատ սիրված երգչուհի, տաղանդա շատ երգչուհի, ես կասեի Անի Քրիստին։ Շնորհակալություն։ Բարև Անի Քրիստին ջան։ Բարև։ Ինչպես ես, ինչպես ես, ինչպես են անցնում այս նախատոնական օրերը։ Նախատոնական օրերը անցնում են շատ լավ, այսպես տարբեր տարածքներում, Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ կոնկրետ մի քանի ժամանակ առաջ մեր շատ լավ ընկերոջ Արմենի, Արմեն Չիկին բոլորին հայտնի համերգներ Լաս Վեգասում, Palm Hotel-ի գեղեցիկ համերգասրահում, մեր ընկերը մեզ հրավիրել էր, մենք գնացինք։ Իդեպ մեզ էլ հրավիրել եւ ամոթ Ոչ մեկ չի գնալու։ Բայց ամոթ դες չես կարող գնալ, որովհետև դուք զբաղված մարդիկ եք, բան։ Հա, բայց մենք շատ ուզում ենք։ Այս տարի, ես գիտեմ, իսկ ես այս տարի այսպես արխային ընկած մարդուպես գնում եմ այնտեղ, որտեղ ինձ ավելի այսպես հաճելի։ Ասեմ, շատ սիրում զմբրտուճիկներ ես կապել։ Դե քանի որ այս զմբրտուճիկները այսպես գիտեի, որ տոնական, ասեցի դերա մի բան այսպես գցեն, որպեսի ուշադրությունը այսպես չսարկված, որտեղ միշտ սովոր ենք, թե հաղորդում այսպես լոկոններով դիգանված։ Ես մի հատ սանրվեցի, եկա սրա, ես սրա վրա։ Շատ ավելի գեղեցիկ է ուշադրությունը, քո սանրվածքը եւ շատ ավելի շատ ավելի երիտասարդացնում եք։ Սա ասեմ ոչ որպես կոմպլիմենտ։ Դու այսօր շատ համայիք ես։ Հա, դերավ, դե եթե դրանք ասում են 3 հա, դուք դեռ չեք։ Հակոբ միացի։ Ես իմի ջալը որ Հակոբը որ լռում է, դա համաձայն։ Ես ասում եմ Մանեն Մուրեր խոսակցությունները ավարտել, որ ես գլոբալ բան ասում։ Հիմա Մանեն Մուրերը շատ կարևոր լավ բան ասեցիք, բայց ես ուզում եմ հիշեցնել, մենք արա այդ հանդիպեցինք Ամերիկայում, Մանթաշի հետ հանդիպել ենք Ամերիկայում, եղել է մի փոքր համագործակցություն մեր երոյի հետ, ռուսանկարներ եւ այլն եւ այլն, բայց ես ուզում եմ, ես գիտեմ քչերը գիտեն, հիմա արդեն գիտի։ Հիմա սա Մանեն Մուրեր չի, սա գլոբալ է, չէ՞։ Ես դրա մասին Վայ, հա, դե հիմա ուրեմն սիրելի հերոստատիտողներ, ես ինձ ասում եմ այն ժամանակ իմ Ստալինյան եւ Բրեժնևյան ժամանակաշրջանն էր, որովհետեւ այն ժամանակ ոչ ունկերն էր համված, ոչ բոլորս է գիտենք հիմա։ Դրա մասը չես ճանաչում։ 10 Բայց դրանից հետո էլի բանը։ Բոլոր երեք աղջիկները 14 տարի, բայց քանի որ ես արդեն 14 տարեկանում
այդպես բախտս միամիտ ժպտաց դարձա տարվա լավագույն երգչուհի եւ կատարող 15 մեր ստիփաց արդեն օպերատորները բան ասցին ազիզ ջան գնա դպրոցի տնօրենին ասա թող մի քիչ էս ունքերը բան եւ այլն մտ կապիտալնի է դեսե լավ ասացի բայց մինչեւ այդ անմշակ այդ բան ես նույնիսկ անի քրիստի էլ չէի չէ ինչ որ անի փողոց ես գնացի Պարոն Հակոբ կամ ծետուտ ենք, չէ՞, դրա։ Հա, Հակոբ։ Մենք էլ հայտնաբերվել ենք Հակոբ։ Հակոբի մոտ եւ հիշեմ ինչքան դարված էի, վերջում ասեց՝ մի հատ երկեմացի կարող եմ կանգնել։ Մի խոսքով ամեն մանավասնությունը հիշում եմ, շնորհակալություն ձեզ։ Օ, բացեն դու ամեն ինչ արել ես, որ 14-15 ամյա աղջիկը հուզվի եւ այնքան շատ հուզվի, ես հիշում եմ, այս 100 տարի հետո անգամ Միացյալ Նահանգներում դրա մասին հիշի։ Չէ, ես ուրախ եմ, որ ես ծրագրի վերջում Անի հետ հաղորդման ավարտին երբ որ մեկ անգամ էլ ներկայացրեցի ու ասացի մի բան, որում չեմ սխալվել եւ դրա համար շատ ուրախ եմ, ես ասացի հիշեք այս անունը, դեռ շատ եք լսելու։ Բայց դու ասացիր Անի Քրիստի, դու ասացիր Անի ազգանուն, ազգանունը։ Ես Մարտիրոսյան։ Անի Մարտիրոսյան։ Ու ոչ մեկ չի հիշում Անի Մարտիրոսյան անուն ազգանունը, բոլորը հիշում են։ Բայց դա արդեն բեմական։ Բայց Անի Քրիստի չէ՞ դեռ։ Չէ, չէ, դա արդեն։ Դա երկրորդ անգամ է։ Երկրորդ անգամ, երբ որ արդեն որպես երկչուհի, երբ որ ինձ մոտ եղել, այո, արդեն բեմական անունով էի։ Այո։ Կար ջան, բան ես ում ասես ասա։ Չէ, լսում եմ։ Մեջը չփակարա։ Մեջը չփակարա։ Իսկ ինչու Քրիստի եւ ինչպես եղավ։ Մենք բազմաթիվ հարցազրույցներ ենք ունեցել, ես դրա մասին չգիտեմ թե ինչու համեստորեն լրել եմ չեմ հարցը։ Ո՞նց է, գիտես մաներ մուներ բաներ քեզ էլ։ Գիտես, ուրեմն նախ միջև սովորեցրեցինք հայ հանդիսատեսին, մարդի պահան ազգան չեն կարողանում միջև վերջ տեղը վերել, բայց միջև սովորեցրեցի, որ Անի Քրիստի, սկզբում ինձ ասում էին Աննա Քրիստի, հետո Անի Քրիստինա, հետո Անի Քրիստիկ, այդ Քրիստիկ ազատվայ, ոչ որ Չստիկ, Քրիստիկ, Չստիկ, Չստիկ, Քրիստիկ, ինչոր։ Դու մի անգամ ես պատի ասես բիգուզինով, բիգուզինով, ու խալատով գոգնոցով, կոֆե ձեռից ես փիլերված լինես։ Հա, տես։ Ջա, բանով, կոֆե աղացնել կոֆե դեպի Անի Քրիստի Լսի կոֆե աղած աստի հիշեցի հիշում ես որ այդտենց բարեկամուհիներ ունենք մի քիչ այսպես հարևաններ լիքը լիքը մի քիչ փորիկով բան ու անպայման այդ այդտենց ինքը որ մի 20 ռոպեից ավելի պետք է աղար այդտենց կոֆե վրա միտեղ հարմարացնես ես եւ եւ եթե դու նկատել ես եթե այդքան էլ բան նկատես պետք է որ հիշես նաեւ որ այդ կանայք ովքեր այսպես կողքի վրա էին հենում ու կոֆե աղածով աղում էին անպայման խալաթի այդ հատվածը միշտ սևացած էր լինում լսի բացի սևացած դու ամենուր է իրող ինձ թվում է բացի սևացած այդ մասը կապտացել դու մի ասենք եթե ամուսին ունենա պատկերացնում ես գիշերին հարցեր կարող առաջանա ինչ է սա էլի կոֆե է ասում մազոն ինձ կոֆեի հետ էս դավաճանը ասենք կոֆեի հետ բա Ինչով ես զբաղված այս օրերին, ինչպես ես պատրաստվում կամ նախապատրաստվում նոր տարուն, արդյոք տոնածառը արդեն զարդարված է, արդյոք սկսել ես սլայոնի խմորը պատրաստել ու սառնարանում դրել ես ու ամեն օր գրտնակում ես, արդյոք բլինչիկի լիստերը Մանթաշյան Կարենի նման վաղորոք սկսել ես թխել։ Ինչ է տեղի ունենում ձեր խոհանոցում։ Հետերից կամ։ Ուրեմն ես հասկացա, որ որտեղ միջև այդպես վազելով գալիս է, ես լսեցի, որ նա ասաց, որ ստի ձեր։ Ինքը ասաց, որ իր հարևանի հետ խոսացել է, այդ հարևանի համար ես էլ ունեմ, զանգեցի ասի, թե որ Կարենի համար մի 20-30 մենք ես էլ իմ համար եմ 10 հատ ման այդ վերոն հատ։ Բայց ես ցանկով բնականաբար, որովհետև դու երկչուհի ես։ Լսի, այդ ինչի՞ ամ իր անունը դուրս եկել, որ մենք փող ունենք։ Լսի, տենց վիճակա, չէ՞։ Այն մարդիկ, դու տենց գիտես, ես էլ տենց գիտեի, բայց ուզում եմ բոլորին տասնենք։ Այն մարդիկ, ովքեր որ TV-ից այդպես երբ սրանք աշխատավոր մարդիկ են, աշխատավարձի հույսին ապրող, դու կարևոր չի։ Շատ բաներին մի լսի։ Շնորհակալություն։ Պարտքո փող դու ճուզ ենք։ Հա, ճուզ։ Ես ոնա կարծում եմ, որ պարտքո փող տալը դա պետք է նվեր տաս, պարտքո փող պետք չի, որտեղ Դե ես քեզ կզանգեմ մետ կխոսենք այդ հարցը։ Հա, ցավը դայ անպայման կասեմ, ասեմ ինչ կանեմ։ Ինչպիսին էր 2012-ը։ Եղան դեպքեր, որ դու պարտքով տվեցիր, բայց դարձավ նվեր։ Չէ, ճիշտ ասած չէ, բայց թե հա Չէ։ Չէ, չէ, չէ։ Դա 11-ին էր։ Ես ուրեմն ասեմ կապված տոնածառի եւ ամեն այդ ատրիբուտիկայի, ատրիբուտների հետ։ Ուրեմն ես, քանի որ տրամադրությունս այսպես փոփոխվում է, ոչ թե իմ էությունս, այլ տրամադրությունս։ Ես չգիտեմ ինչի՞ ես տարի որոշեցի, թե չէ, տոնածառ չեմ դնելու, որտեղ պապաս մի գուցե աշխատանքի լինի, մենք կարողա տանը չլինենք բան եւ այլն եւ այլն եւ այլն։ Եվ տոնածառ պետք չի ու համար պետք է դնեմ։
Հետո, որ սկսեցի պլաններ մշակել այս 2013-ի հետ կապված, ասեցի, չէ, ուրեմն այս տարի պետք է լինի տոնածառը, անպայման այն պետք է լինի կենթանի ճողությամբ, և ես պետք է զարդարեմ ինչպես դե ամեն տարի, որտեղ պապաս ժամանակ չունի, և այդ ամեն ինչը արդեն արել եմ, տան դեկորացիան, այդ տոնածառը, և արդեն տրամադրությունը… Իսկ նոր տարվա նախորեին գեներալնի ու բորկան արել ես, լուսամուտերը լվացել ես սվարակույնը… Դուք ես կցում ես բորկորը։ Ես ենք ուրեմն բացի նոր տարին էտ ասենք, նոր տարին բացի նոր տարին, որ մենք որոր ես դե իմ տատիկս բավականին ավանդական կին էր, և ինձ ասում էր, երբ որ ծխող մարդ կգա տանը, մոխրամանը անպայման, երբ որ կտանես դատարկելու, անպայման կսրբես մաքուր և կբերես կդնես, որ և նմանատիպ շատ փոքրիկ բաներից մենք ներշնչված, այսպես հիմա, երբ որ ես գնում եմ… Ապրի տատիկը։ Երբ որ ասենք ես գնում եմ… Ինչ ես դե անձամբ հիշում եմ տատիկի տանը, որ դե մի անգամ եղել է Երևանում։ Կանչելեիք կաշարկ տալ, երևի կանչելեիք, որ կաշարկ տալ կամ ինչ-որ նվեր, հա՞։ Դիպուսկ նույն են եղե իրարետ։ Չէ, տենց չէ։ Ես մի փոքր ավելի կրծեր եմ։ Դրանք տատիկի հետ հասակակիցներ։ Դե ինչ, քանի որ դու հանդիպեցիր քո տատիկի հասակակցին Հակոբ Ռուբինյանին, որի հետ հանդիպել ես դեռ անցյալ դարի վերջին, երբ արդեն հայտնի երեկույթ էիր, ու ունեք բավական ընդհանուր թեմաներ զրուցելու, մենք տալիս ենք ձեզ այդ հնարավորությունը, 3 րոպե դուք կարող եք ձեր հիշողությունները փոխանակել, հիանալ, այո, նոստալջին դա հաճելի զգացողություն է, մենք թողնենք ձեզ մենակ, ես ու Կարեն Մանթաշյանն էլ ուշադիր կնայենք մեր գովազդային տեսահոլովակները, որովհետև հաճելի է ամեն անգամ, երբ լինում են նրանք եթերում և մենք էլ նայում ենք, կնայենք, կզմայլվենք, ձեզ չենք խանգարի, ոչ թե անպայման կվերադառնանք ու կշարունակենք մեր հաղորդումը, իսկ ձեզ խորհուրդ եմ տալիս այս ընթացքում նաև ավելի հարմար տեղավորվեք ձեր բազմոցներին, որովհետև երկրորդ հատվածում Անի հետ էլ ավելի հետաքրքիր պահեր ու թեմաներ են սպասվում։ Հա, ուրեմն Անի ջան, մինչև իրանք ես գովազդների եթերում Երևանը։ Եվ այսպես մեր հաղորդումը շարունակվում է, մեր տաղավարում է երգչուհի Անի Քրիստին, սա ինֆորմացիա բոլոր այն մարդկանց համար, ովքեր հենց նոր միացան մեզ։ Այո, շարունակում ենք, դե գովազդի ընթացքում ես ու Անին հիշում էինք այն օրերը, երբ Անին նոր էր առաջին քայլերն էր անում։ Անին հիշեցրեց, թե ինչ մաղարիչներ է արել քեզ, որպիսի 14-15 տարեկան աղջնակին… Ինչի ես կարող եմ նույնիսկ բարձրաձայնել, Անին շատ հաճելի ժպտում էր, դեռ այն ժամանակվանից, այո։ Ասեմ հիմա էլ բան չի փոխվել, շատ հաճելի ժպտում է։ Իսկ սկզբան է ժպիտը։ Մաղարիչը դրա հետ էր կապված։ Անի ջան, դու Միացյալ Նահանգներում ես ապրում, Հայաստանից հեռու, սակայն Հայաստանի մամուլը, մանավանդ օնլայն մամուլը, չափազանց հաճախ անդրադառնում է քո առօրյային, ես հաճախ եմ նայում ու հիմնականում տեսնում Անի Քրիստին ես ինչ բանը արեց, Անի Քրիստին ես ինչ միջոցառումներ էր մասնակցում, կարծիք հայտնեց, կամ չգիտեմ ես ինչ բանը առավ, ես ինչ բանը չառավ, ես վերջերս ինչի համար չեմ երգում, հենա արդեն տենց, ես ուտեղ ինչի փող ծախսեմ, կլիպ նկարեմ, մեկ այ ինչ անում ենք, գրում են։ Դեր մի էլ երգի ուր ուրեմն։ Բայց նոր ընդմիշման ժամանակ ուրիշ բան էր ասում։ Համոզվել, որ կլիպերը անհրաժեշտ են պետք։ Ինչպես ես վերաբերում այդ ասեկոսներին, այդ ինֆորմացիային, որ է հիմնականում դեղին մամուլը կամ ինտերնետը տպում է, երբեմն հորինված ինչ-որ բաներ են տպում, այ վերջերս օրինակ կարդացի մի բան, որը հետո պարզեցի, որ հորինված էր, որ դու ինչ-որ հանդիպել ես քո նախկին ընկերոջը և ձեր մոտ նորից բուրըն ինչ-որ վերականգնվել են հարաբերությունները, ուր որ է պետք է ամուսանալ։ Բա ենք հանրախ եմ, որ սենց հիմասենց հատ տեսնեմ մազերս շատ լավա, ես ուզում եմ ասել, որ շատ ուրախ եմ, որ ես հարցը բարձացվեց, ուրեմն ամենակարևորը ես կարծում եմ, որ յուրաքանչյուր բամբասանգի դեպքում ամենակարևորը այն է, որ մարդ ինքը իր հետ ներդաշնակ լինի, այսինքն նույնիսկ այդ ինչ-որ մեր մասին գրվում է, մենք կարդում ենք, դու ինքդ քո մեջ գիտես, չէ, որն է ճիշտը, որը սխալ, ես միշտ գիտեմ, որ
ես ինքս ինձ հետ ներդաշնակել եմ, դա ամենակարևորն է։ Ինչ վերաբերում իմ անցած ընկերոջը, իմ չեմ կարող ասեմ մանկությանը, թինեյջերական ժամանակաշրջանի պատանեկան, հա։ Ոչ, ես ավելին ասեմ, երբ որ ես մի էջ փակում եմ, երբևիցե էլ չեմ անդրադառնում այդ էջին, դրա համար հիմա հա ինձ ասում են, որ ուրեմն մի հատ ուզում եմ մեջմերում վերեմ, ուրեմն ունեմ շատ տղանկերներ, աղջիկներ, բայց տղանկեր ոչ boyfriend, ինչպես ասում են, հա։ Ես մի օր մի ընկերներից մեկին ասեցի, գիտես, ասեցի, ինձ տղաներն ասում են, որ ես կներեկյարկես, ասենց լավ իմաստով էր, որ 18 պլյուս ենք, նորմալ ասեցի, անասուն, օծ, կարիճ, բան ասեց, օ, good combination, շատ լավ combination, հա, հիմա չգիտեմ, բայց ես միշտ անում եմ այն, ինչ որ ես ճիշտ եմ համարում, երբ որ մի էջ փակում եմ, էլ չեմ անդրադառնում։ Պաստորեն, մյուս տարին մի որ օծի տարի է, քո համար սա միշտ նորմալ կանցնի։ Ինձ տվում է, հա, երևի, որովհետև յուրաքանչյուրքին, հիմա կարճան, այդ օրը, որ քեզ ուզում է խափյասի, որ ինքը գառ է, դու չհավատաս, որտեղ բոլոր կանայքել օծային հատկություններ ունեն, չաշվարդ խայթելու։ Բայց չմոռանանք, որ օծը խայթելուց բացի ասոցացվում է նաև իմաստության հետ, այսինքն իմաստուն։ Էլ չեմ ասում, որ օծի թույնից բազմաթիվ դեղեր են պատրաստվում։ Ամենց որ կանաց խայթոցը երբեմն բուժի չէ։ Ինձ թվում է դա ավելի ինձ էսպես։ Դուր եկավ։ Այո, դուր եկավ։ Այդ ուղղությամբ չէի նայել։ Հայաստանում էլ են սկսել վատ երկիչների մրցանակաբաշխություն անցկացնել եւ ուրեմն տարինքանի որ մոտենում է, բացի լավ երկիչներից նաեւ ներկայացնում են վատ երկիչների, ուրեմն ցանկը վատագույն արտիստների մրցանակաբաշխությունը կոչվում, ես կարդացի անունները, ուրեմն եթե ճիշտ եմ հասկանում, ինչքան դաշտին ծանոթ են, պետք է որ ավելի պոպուլյար լինի, քան նորմալ իսկական երկիշներ։ Օրինակ, դուք ասում, ուրեմն ես ինչքան գիտեմ, այդ երբ որ սկսում այդ բսկտոց է, ուրեմն ես երբևիցե չեմ բսկտել այդ տարզանիկը, որտեղ բոլոր մրցանակաբաշխություններից փարկ տիրոջը ունեցել եմ իմ կրտնաջան աշխատով, գոնե աշխատանքով գոնե մի հատ այդ ստատուետ կան, հետո էլ չէ, բայց ինչքան գիտեմ այդ բսկտոցը կա, բայց ես կարծում եմ սա միակնա, որ այդտեղ բսկտոց հիմա։ Բայց գիտես, այնպեսի անուններ են, որ երևի թե այդտեղ էլ ծանոթի միջոցով են մտնում, ինձ թվում է։ Օրինակ ասենք Լիլիթ Հովանեսյան, Անդրե, Էմի, Էրիկ, Ջուս, Նայնե Դովլաթյան, չգիտեմ ով է, Իվետա Մուկուչյան, որին շատ հավանում եմ, Լիլու, Սյուզի, չէ, Էրնես, Հայ Կասպարով, Արմո, չգիտեմ ով է, եւ այսպես շարունակ։ Քո անունը փարկասը չկա։ Ուրեմն ես վատ երկիչների ցուցակում եմ, ում անունը տվեցի, դրան չորժանացա։ Չեն երկում, վատ չեն երկում, այ ջան, ասա։ Բայց ինչի են հայտնվել էս բսկտոցի պահն է, այդ են փորձում բացատրել։ Որ վճարես, որ չմտնես, ով չի վճարում, մտնում է, տենց ասեց։ Հաստորեն ես վճարեցի։ Հաստորեն դու վճարել ես։ Դե լավ։ Ի դեպ, նաև մի մազալու այլ իրադարձություն է տեղի ունեցել Հայաստանում, քանի որ խոսքը գնաց լավագույն ու վատագույն այդ ամենա, ուրեմն ցուցակի մասին, որը միշտ ամենատարբեր հիմնարկներ, նախարարություններ ներկայացնում են։ Նաև ամեն տարի ներկայացնում է սպորտի նախարարությունը տարվա լավագույն սպորտսմենների տասնյակը։ Եվ մենք մեր հաղորդումից մեկի ժամանակ հիշում եք առաջադարձանք ֆուտբոլիստ Հենրիկ Մխիթարյանի, ուրեմն հանրակին, թե ինչպես է նա ճանաչվել Եվրոպայի լավագույն ֆուտբոլիստ եւ այլն եւ այլն, սակայն Հայաստանում ուրեմն ցուցակը կազմել են 10 լավագույն սպորտսմենների եւ Էրիկ Մխիթարյանը, չգիտես թե ինչու չի հայտնվել այդ տասնյակում, ու այսպես ամբողջ ինտերնետը, Facebook-ահայությունը, բոլորը ըմբոստացել են եւ բոյկոտել են այդ ցուցակը, որովհետեւ այնտեղ բնականաբար պետք է լիներ շատ լավ ֆուտբոլիստ մեր հայրենիքից Հենրիխ Մխիթարյանի անունը, չգիտես թե ինչու չկա։ Ես կարծում եմ, որ դա արդեն կլասիկ պատմություն է, ինչի համար կա։ Դա լինի ֆուտբոլիստ, լինի երգիչ, դերասան, մերոնք ավելի դրսում եկել, տեսնում ես, գնաց, գնահատվեց, եկավ ու Հայաստանում նոր սկսում են այդ։ Բայց Անի ջան, նա դրսում գնահատվել է, ասեմ ավելին, մի քանի միլիոն դոլար արժողությամբ կոնտրակտ է ստորագրել դրսում։ Պետք է որ Հայաստանում նրան շատ ավելի շատ սկսեին սիրել, ինչպես դա հաճախ տեղի է ունենում։ Հաստորեն Հայաստանում ամեն ինչ ավելի վատ է, քան մենք կարծում ենք։ Հետո մենք ենազն ենք, ինձ թվում է, որ մենք այտենց վատ ցուցակների վրա ավելի ենք շատ ուրախանում եւ խոսում այդ ցուցակներից, քան թե լավ ցուցակներից։ Իմ ասած, ինչ վատ ցուցակեր մտել, հա։ Այտենց, հա։ Բայց ես ուրախ եմ, որովհետեւ կարող է լավագույն մարդ ճանաչվել է Լևոն Արոնյանը, շախմատիստ, որը մի քանի անգամ, ուրեմն, մեծ ուրախության բերքի բայր մատուցեց իր ընկերների, իր գոհեկաների հետ հաղթանակներ բերելով Հայաստանին, Հայաստանի հավաքականին, որի համար շնորհակալություն նրան եւ իր բոլոր գործընկերներին։ Մենք
Ես շատ եի ուրախանում, չգիտեմ դուք ինչպես, ճախմատային հաջողություն։ Իհարկե, որովհետև լինելով շատ փոքրիկ պետություն քարտեզի վրա, մեզ հայտարարեցին շախմատային գերտերություն։ Հասկանում եք։ Դա էլ կարևոր է։ Ի վերջո չմոռանանք, որ այդպիսի sense սպորտային համազգային հաղթանակ երկու անգամ ենք ունեցել, մեկը Արարատ 73-ը եւ մյուսը երբ Տիգրան Պետրոսյանը դարձավ աշխարհի չեմպիոն, բայց դա մեկ անձ էր, իսկ տվյալ դեպքում հավաքական, որը երևի թե ավելի այսպես ազգային կերպար է ներկայացնում, քան մեկի դեպքում։ Օրինակ, եթե ինչի շախմատիստները ունեն իրանց ֆորմեկը։ Ունեն բոլորը ֆուտբոլիստները ունեն, ոնդե ջուդոիստները ունեն, բայց ինչու՞ մեծ ֆորմա ունենես, մայքեր կողինեն։ Երկիշներն էլ չունեն։ Դե երկիշները սպորտ չի։ Հա, բայց քանի որ շախմատը հաշվում սպորտ։ Ազատ ոչ։ Ազատ ոչ։ Ազատ ոչ։ Մեկ-մեկ բայց դա շա երկիշ։ Մեկ-մեկ ազատ ոչ, այնքան լուրջ են մարդիկ։ Այնքան է ազատանում։ Այնքան են լուրջ ընկալում, որ ուզում ես ֆորմա հագնես արդեն, էլի՞ էսեն։ Ես իսկապես ես մտա դժվար է, չէ՞, ամեն անգամ բեմ նոր շոր, նոր բան պատվիրել, նոր ամեն անգամ։ Իհարկե, դրա համար էլ այս տարի ես քիչ ավելի, որտեղ զգացի, որ բյուջեին բավականին ճեղքվածք է, ճեղքվածք է տալիս բյուջը։ Հաճախ քո կոլեգաներին, մեր սպոնսորներին եմ դիմում, խնդրում եմ այդ ճղվածքը պետքա փակել ինչ որ մի բան, մի բան մտածեք, մի բան անենք, շնորհակալություն։ Ես օգնեցի քեզ։ Կարյան, շատ մերսի, բայց դու քո աշխատավարձից ինձ թվում է մի փոքր ինձ տրամադրեցիր, թե չէ։ Ես մի փոքր որ տրամադրեմ, դա երկու հատ համերգիք ես կհերից ընդհանրապես։ Ո՞ր լուրջ ես ասում, ուրեմն մի ոպե, սիրելի հերոստատի ծողներ, ես այն որ բան եմ։ Համերգիքը խորովանալով Կարին Մանտաշյան։ Էն որ գտա, էլի։ Դու գտար քո գլխավորովանավորը։ Ես գտա, հա։ 13 թվականին միանգամից մենա համերգի հարցերը լուծենք մի քանի մեխանի տուրնե, համաշխարհային տուրնե։ Տուրնեին կհերիքի հա մի քիչ աշխատավարձ։ Բայց ոնց որ տխրեցիր կարդ։ Ասես շտապեց ասել։ Ու կրակն ընկավ։ Շտապեց խոստանալ։ Էլի խմած խոստացի։ Որովհետև գովազդային ընդմիջման ժամանակ Կարեն, այո, բոլորից բաժակները լցրեց։ Հերոդոտները եւ իդե նկատեցին, որ գովազդիտում ենք վերադարձանք ու սեղանը վերադասավորված է։ Կերուկում է։ Ես նկատել եմ նաև քո կոլեգաները հայկան էստրադայում, կոլեգաներից շատերը տենդենս է ուզում են հիշվեն ինչ որ էքսենտրիկ մազերի կտրվածքով, չգիտեմ, կիսա մերկ դուրս են գալիս բեմ։ Այս վերջերս, եթե կարելի անվանել կոլեգա, կոլեգաներից մեկը զուգարանում, զուգարանակոնքի վրա էր նկարվել եւ տեղադրել ինտերնետում։ Այ նման հեշ ճանաչմանը ինչպես ես վերաբերվում։ Արջան, երբևիցե չեմ վազել այդ բանի հետևից, բայց ես քեզ ասեմ այսպիսի մի բան, որ եթե ինչ-որ մի բան համով է արվում, կարելի է անկալել, նույն այդ բացվածքները, դեկոլտենել մեջքի, ամեն ինչը չափ ու սահման ունի։ Եթե դու տեսնում ես, ուրիշ էլ քեզ ասեմ, ուրիշ բան էլ ասեմ, տիպաժից էլ է կապված։ Մարդ կան նույնիսկ գեստը կարող է հակնեմ ես կամ նա, այսինքն տարբեր ձևով է ընկալվում։ Դրա համար պետք է մարդիկ չխնային, ուղակի ուրեն։ Երբ որ գնում են երկելու, ստանում են որոշակի գումար, եթե իհարկե իրանք այդքան չեն կարողանում տեսնել իրենց մարմինը, ինչ կարելի է հակնել, միգուցե մասնագետի կարելի է դիմել, այսինքն հասկանալու համար, եթե մենք տեսնում ենք մեծ տենդենցիա, բոլորը փորձում են նմանվեն Քիմ Քարդաշյանին, որտեղ այդ նույն սոցիալական ես էլ ունեմ մեկ-մեկ, որ թերթում եմ, իմ մոտ երևում է, որ մարդիկ ինչ-որ, մենք էլ տեսնում ենք զուգահեռներ են դնում, ախր սիրելիներս, իրենց վրա աշխատում են միլիոնավոր մարդիկ, բոլորը շատ լավ արտադրվում են եւ քնում եւ արտանում են այդ արտիստին իրենց երազում տեսնելով, ապահակարակը, այսինքն մենք երբ որ ինչ-որ մեն փորձում ենք նմանակել, պետք է մի հատ տեսնել, արդյոք կարելի է թե ոչ։ Իդեպ, քանի որ հակոստի մասին խոս գնաց, լուր, փոփ արքա Մայքլ Ջեքսոնի բյուրեղներով զարդարված սև ձեռնոցը, որը շատ հայտնի ձեռնոցը, վերջապես Լոս Անջելեսում կազմակերպված աճուրտում վաճառվել է, մոտավորապես $200,000 են տվել այդ ձեռնոցը, ուրեմն հատին թե երկու հատին, չէ, կարծեմ մեկներ կան։ Ես եթե ունենայի $200,000, ես էլ կտայի։ Ես օրինակ, հա, ես գտայի, ես օրինակ համարում եմ, որ կազինոներում խաղալ եւ գումարվածները դա հիմարություն է, կարելի է ուղղակի բարեգործություն անել։ Ես իմ ջարդ եղա Վեգասում եւ իմ բոլոր ընկերները ասում, ես մի լումա անգամ չգցեցի այդ ապարատի մեջ, դրա տեղը ես ավելի գեղեցիկ, բայց ես եթե ունենայի այդ 200,000-ը, հաստատ կարնեի ձեռնոցը, մանավանդ որ այդ գումարը գնացել է բարեգործական նպատակներով երեխաների համար, այնպես որ առողջ մտածելու, բացի դրանից որ տանը կունենա եւ երբեմն կկարի այդ ձեռնոցը, կգնա հյուր, բայց միևնույն ժամանակ դա բարեգործական հաճելի քայլ է կատարում։ Միչայելոս, քանի որ խոսում էինք բարեգործությունների մասին եւ համերգների հովանավորների, մի
այսպեսի հետաքրքիր ինֆորմացիա կապված ժողովրդական երկիչ նախագծի համերգի հետ, որը նախատեսվում է շուտով այստեղ Լոս Անջելեսում։ Իմանալով այդ նախագիծին շատ հարազատ է, քանի որ առաջին երկու եթերաշրջանները եւ պրոդյուսերները ես եւ Վարողը, բնականաբար մի փոքր ավելի այսպես ջերմություն ունեմ, քան պարզապես հեռուստադիտողը։ Տարօրինակ բան, հիմա գնում է համերգի հովանավորներից, եթե ոչ բոլորը, համենայն դեպս մի քանիսը հաստատ ազգությամբ բոլորը։ Բոլորը։ Ես նկատել եմ բոլորը իրանցի են։ Բոլորը։ Հայկական ժողովրդական նախագծի եւ հայկական ժողովրդական համերգի հովանավորները իրանցիներ են։ Գովազդը գնում է, անիջա երևի չես տեսել, գովազդը գնում է ժողովրդական երկիչ, հայտնի ուրեմն մրցույթի եզրափակիչ, որտեղ կատարում են Կոմիտաս, Սայատնովա, աշուղական տարբեր գործեր, հաղորդավարը հայտարարում է համերգի հովանավորներ ու 4 անուն, 3-ը պարսիկ ազգությամբ պարսիկ ուրեմն բժիշկներ, մեկը կարծեմ իրավաբան, եթե չեմ շփոթում, բայց մեկ հայ անազգան չկա։ Հետո այդ հայ բիզնեսմենները դա մտածում ես, որ դա նշանակում է, որ պարսիկները ավելի շատ են սիրում հայկական ժողովրդական երկերը, քան թե հենց չէ, իրենք լավ են անում, որ սիրում են, շատ լավ են անում, որ հովանավորում են, բայց նրանք ունեն բիզնես մտածողություն, նրանք հասկանում են, եթե ամենահզոր, ամենամեծ պրոյեկտներից մեկը, որը ամբողջ աշխարհում այդպես է ժողովրդական երկիչը, նա American Idol եւ այլն, նման պրոյեկտ է գալիս հյուրախաղերի, ուրեմն այնտեղ պետք է գումար ներդնել եւ գովազդել։ Ինչը ցավոք սրտի չեն հասկանում մեր հայերենից։ Ես ասեմ, մի բան շատ կարեւոր, մի հատ բան ասեմ, որովհետեւ մեր բիզնեսմենները շատ լավ չեն հասկանում իրենք ինչի վրա են ծախսում այդ փողը։ Իրենց թվում է իրենք բերում են, տալիս են ինչ որ մեկի այդ փողը, որ իրանք ծախսը չեն հասկանում, որ այդ իրանք գովազդի համար է, որ դա մարքեթինգն է, որը դու պետք է հաշվես, քանի հոգի մարդ են նայում, ինչ հետաքրություն ունի այդ պրոյեկտը։ Իսկ մենք ավելի շատ մտածում են, եկելա փող տան ինձանից, լավ տամ ես 2000-ը, թող գնա։ Այդ թող գնա չէ, այդ ձեր համար են անում։ Եվ արդյունքում ժողովրդական երկիչ նախագծի հովանավորները դառնում են պարսիկները, ու ես շատ կուզենամ, որ իրենց գովազդը այս դեպքում աշխատի, ու շատ կուզենամ, որ մեր հայրենակիցներից շատերը գնան ազգությամբ պարսիկ այդ բժիշկների մոտ բուժվելու, այդ իրավաբանների մոտ բուժվելու, որովհետև մարդիկ շատ ժողովրդական ու շատ massական արվեստ, հայկական արվեստ են այսօր գովազդում։ Ինչը չի վերաբերվում հսկայական սուպերմարկետների կամ հսկայական հայկական բիզնեսների, որոնք երբեմն հեռախոսի զանգին չեմ պատասխանում, սա կապված չէ մեր ծրագրի հետ, կապված չէ առասարակ Շանթի ռուստատեսարանի, սա առասարակ կապված է հայկական հայեցի մեծ խոշոր միջոցառումներ ներկայացնելուն հովանավորելուն։ Ու ասեմ, որ հայերը ամենալավ փողծախսողն են, ամենալավ փողծախսողն են, ու ճիշտ գովազդի դեպքում Լաս Վեգասում ամենալավ փողծախսողներն են։ Ես ուզում եմ հրաժեշտ տանք Անիին, որովհետև մենք ունենք հովանավորներ, շատ լավ հովանավորներ, մեր մշտական գործընկերները, որոնք անընդհատ աշխատել են մեր հետ, ու մենք երբևիցե դրա պակասը չենք զգացել 2012 թվականին, որոնց անպայման մենք պետք է անդրադառնանք ու ասենք շնորհակալություն մեր խոսքը, սակայն մինչ դա անելը ուզում եմ քեզ ասել շնորհակալություն, որ եկար այսու ժամին, մասնակցեցիր մեր ծրագրին, դու ինչպես միշտ շատ գեղեցիկ ես, շատ տաղանդավոր ես, 2013 թվականին լինեն մենահամերգներ, լինեն համերգներ, լինեն նախագծեր, որին դու ակտիվ կմասնակցես, որովհետև եթե պրոֆեսիոնալ մարտիկ դաշտից դուրս են գալիս, լավ պրոֆեսիոնալ ճիշտ մարտիկ դաշտից դուրս են գալիս, դաշտը լցվում է անպիտան, անպետք երևույթներով, արի դու մնա դաշտում եւ մեզ ուրախացրու նաեւ 2013-ին։ Տեսնենք ինչ կլինի, աստված առաջ, ամեն ինչ ինձ թվում է 13 թվականը իմ եւ բոլոր այն մարդկանց համար, ովքեր որ ուզում են, որ լավ լինի, լավն է լինելու, եւ այդ 13 թիվը մի փոքր վախացնող է բոլորի համար, չգիտեմ ինչի, բայց ես լսել եմ, որ մարդիկ կան, որ շատ հաջողակ են հենց այդ թվականին։ Եվ եթե իհարկե հնարավորություն ունեմ, կարող եմ իհարկե ուրացում առի դիսկոտեր, ուզում եմ բարևել մորակը Հայաստանում, տենց էլ չէ, ուզում եմ բոլոր մարդկանց, ովքեր հիմա ինձ լսում են, ասել, որ ցանկանում եմ, որպեսզի նրանք լինեն երջանիկ, լինեն առողջ եւ մի փոքրել գող լինեն կյանքից, որտեղ ես հասկացել եմ մի բան, ես ինքս իմ փորձից, բայց հիմա արդեն փորձեցի ինձ փոխել, երբ որ դու ունենում ես ինչ որ ճափով կարողության մասին չի խոսքը, երջանկություն, չգիտեմ, մատերիալային շոշափելի ինչ որ բաներ, քեզ էլի էլ ավելի բաներ է, ասում ես, դե ես ուրեմն քան տարի առաջ պիտի երազեիր, որ ունենայիր, ունենում ես, հիմա ուրիշ բանի մասին ես երազում, ես ցանկանում եմ, որ մենք մի քիչ այս առօրյայից ու այս լիալ կյանքից զրկվենք եւ մի փոքր հոգեոր ուրախանանք
եւ չգանք մեր այն որ կգա հոգուսով, իրոք քանի ժամանակ առաջ ասվել է եւ չգա այդ հոգուսովը։ Ցանկանում եմ որ պիսի մենք միշտ հարուստ լինենք հոգով եւ այս տարի ունենանք շատ լավ պահեր, որոնց մասին մենք երազենք։ Շնորհակալություն Անի Քրիստի, ես քեզ սիրով ուզում եմ ճանապարհել, շնորհակալություն հայտնել, որ եկար, մասնակցեցիր մեր հաղորդման, Անի ջան։ Կարինին էլ շատ հաճելի է քեզ տեսնել, Անի ջան։ Նմանապես դու չմոռանաս ինչ ես ասել։ Ես ճիշտ եմ։ Տեսություն, շնորհակալություն, շնորհակալություն։ Ինչ Կարինը ճանապարհում է Անի Քրիստի, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր հովանավորներին, նախ շնորհակալություն Արմոս Կոշիկի խանութին, նախատոնական այսօրերին այնտեղ զեղչ վաճարկ է 15-ից 30%, շնորհակալություն Ջորջո Կոզանի խանութին, որը գտնվում է Գլենդելում, իդեպ այս խանութում վաճառում է իտալական ուրեմն հագուստ, մինչև 50% զեղչ վաճարկ է, այցելեք այս նախատոնական և տոնական դորերին Ջորջո Կոզանի։ Շնորհակալություն Milano Luxury Clothing հաստատությանը, որը գտնվում է Գլենդերում Maryland փողոցի վրա, եւ այս խանութում բացառապես ներկայացված են ամենահայտնի, ամենաթանկ, ինչպես հայերեն ասում, prestige ֆիրմաների հագուստ, որոնցից Billionaire, և այլն, Brioni, Stefano Ricci, մի հասեք Rodeo Drive, գնացեք Գլենդելում գտնվող Milano Luxury Clothing։ Եվ շնորհակալություն Նայրի ռեստորան Միթնդելի հաստատությանը, որը միշտ հովանավորել է մեր ամենատարբեր նախագծերին։ Շնորհակալություն տա Աստված, որ 2013-ին դուք Նայրի ռեստորանում ուրեմն նշեք ձեր կյանքի ամենահաճելի պահերը, ուրախ առիթներով հավաքվեք Նայրի ռեստորան։ Էստաֆետը փոխանցում եմ սիրով Կարեն Մանթաշյանին։ Ես մի անգամ կասեմ, որ ըմպեկ ամենալավ հայկական կոնյակներից Արման եւ Կիլիկիա կոնյակները եւ թոթբոլ ձեր սեղանին, նոր տարվա սեղանին նրանք անպայման լինեն։ Շատ համեղ եւ լավ կոնյակ է։ Ինքս եմ խմում, դրա համար եմ խորտ տալի։ Դու նաեւ ծխում ես։ Ես լավջի ընդհանրապես ծխող խմող եմ։ Տենց է դառնում էլ ես ծրագրի մեջ։ Եվ ծխեք իհարկե Maya սիգարետները, էլեկտրոնային, շատ լավ սիգարետներ են եւ շատ հեշտ է լինում թարգել ծխելը, օրինակ ես դեռ չեմ թարգել, բայց այդ ճանապարհին եմ։ Ապրիկ Արենը, լսում ենք ճանապարհը երկար է, ես էլի ջան, այո։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել նաև մեր մնացած հովանավորներին, A to Z Dental ընկերության ատամնաբուժարանին, Garden Flowers-ին, ում ծաղիկների զամբյուղները մեր սեղաններից անպակաս են, եւ կարծում եմ, որ ձեր առիթների դեպքում էլ նրանք միշտ անպակաս կլինեն, Gold Check Cashing ընկերությունը, որը բացի այլ ծառայությունների ձեզ առաջարկում են նաև փրկվել DMV-ի հետ կապված բոլոր տեսակի հերթերից, քանի որ DMV ծառայությունները կարող է կատարել հենց նրանց դիմելով, նրանց օգնությամբ, եւ CBD College-ին ուզում շնորհակալություն հայտնել, որտեղ դու կարող ես ընդունվել եւ ուսումնասիրել ուլտրասաունդ, որը շատ պահանջված մասնագիտություն է այսօր, եւ կարծես թե աշխատանքի խնդրեմ էլ չեք ունենում այդպիսի կրթություն ստանալուց հետո։ Դե իսկ մենք սիրելի հեռուստատեսողներ ձեզ հետ կհանդիպենք մի քանի ժամ անց գովազդից հետո, մնացեք մեզ հետ։ Եվ կեզրափակենք այսօրվա իմ կարծիքով չափազանց հետաքրքիր ու հաճելի հաղորդումը։ Սելերս դիտող վերադարձան գովազդից հետո, թե վերադարձանք որպեսի միմյանց հրաժեշտան, քանի որ ժամը արդեն ուշ է եւ կարելի է նաեւ քնել այսօր։ Այո, մենք շատ երկար գնացինք, ինչ որ ժամի զգացողությունը այսօր կորցրել էինք, չգիտես թե ինչու։ Ես չի ասի, որ դա կոնյակի ազդեցությունից է, երիտե դա նրանից է, որ չափազանց հաճելի զրուցակից է Անի Քրիստին, եւ մենք հաճույքով անցկացրեցինք նրա հետ հաղորդման ամբողջ այս մեջտեղի հատվածը, եւ վերջին հատվածին մնաց շատ փոքր ժամանակ։ Դե ինչ, միանգամից ասենք բարի գիշեր ձեզ։ Չէ, մինչև բարի գիշերը ես մի ուրեմն լուր եմ կարդացել, որ ինձ չափազանց հետաքրքիր ու շատ տոնական ու նոր տարվա հետ կապված է, որը ակտուալ չի լինի 13 թվականին։ Գիտեք, որ Սանտա Կլաուսը ունի եղջերուներ, չէ, որոնցից ամենա այսպես պոպուլյարը, հայտնին, որին շատ սիրում են բոլորը, Ռուդոլֆն է, Ռուդոլֆ անունով եղջերուն։ Ուրեմն այս ամերիկացի բժիշկները, գիտնականները գտել են իրան։ Այնքան պարապ են, չէ, նրան վաղուց գտել են Սանտա Կլաուսը։ Սակայն նրա քիթը, քանի որ կարմիր է, հա, չգիտեի դրա մասին։ Պլաստիկեն արել։ Չէ։ Պլաստիկ չեն արել, ոչ մի վիրահատություն չեն արել, իծն է, Ռուդոլֆի քիթը կարմիր գույնի է։
Միանգամից երևում է, որ Սանտա Կլաուսի հետ գաղափար չունի, Ձմեռ Պապիկի, Ձեր Մարոզի կողմնակից է։ Ալիբաբայի, Ալիբաբայի։ Ուրեմն այս գիտնականները Ամերիկայի, այնքան պարապ են մնացել, որ նստել են ու ուսումնասիրել են։ Ռուդոլֆի քիթը, Ռուդոլֆի քիթը կարմիր ու ինչ են պարզել։ Շատ էր խմում։ Չէ, ես էլ մի անգամից, որ վերնագիրը կարդացի, ինձ թվաց պետք է դրա մասին իրի տեքստը, հետո հասկացա, որ չէ, Ռուդոլֆը, քանի որ Ձեր Մարոզի եղջերուն չի, դժվար խմելու հետ սեր ունենա։ Պարզվում է, Ռուդոլֆի քիթը կարմիր է մեծ քանակությամբ արյան կարմիր գնդիկների և ընդլայնված միկրոշրջանառության պատճառով, և ինքնաբերաբար և ֆիզիոլոգիապես հարմարեցված է, որպեսզի եղջերուն կարողանա իրականացրել իր թռիչքները։ Ահա այսպիսի եզրակացություն է գրված մասնագետների ուսումնասիրությունից հետո, և բավական թվով մասնագետներ են ուրեմն ներգրաված եղել, որպեսզի պարզեն, ի վերջո պարզել են։ Թեստերն եմ ուզում հասկանամ ոնց են արել։ Ես էլ չգիտեմ։ Անալիզները բերել է, ինչ արել։ Ես վերջապես հասկացա մի ժողովրդական հայկական այսպիսի տարածված ասույթի ծագումնաբանությունը, թե այն որ ասեմ երեխեքն էլ պիտի ասեմ պապան գործի է գնացել, այ մոտավորապես այս գիտնականների խմբին էր վերաբերում, որովհետև մի ամբողջ լաբորատորիա նստում ուսումնասիրում է, թե միֆական եղջերուն։ Դե երևի ուղղակի ինշուրանս է ունեցել, դրա համար ուսումնասիրել են, որովհետև անիմաս գործ չէին անի հաստատ։ Ինձ թվում է, որ ասենք դա այնպիսի մի գիտահետազոտական հիմնարկ է եղել, որը նոր հայտնագործություն չանելու դեպքում պետք է փակվեր, ասենք ֆինանսավորումը կդադարեցվեր, և նրանք որոշել լավ, ինչ էլ պարզենք, որ մինչ օրս պարզվի աշխարհին, որոշել էին ուրեմն Ռուդոլֆին արադառնալ, իսկ Ռուդոլֆը դա տաքսու վարորդ չի կարեն, Ռուդոլֆը դա Սանտա Կլաուսի արդեն հասկանալի մեկն է, Սանտա Կլաուսի վարորդն է, էլի, եթե Սանտա Կլաուսի վարորդն է, այո։ Դե ինչ, ես խորհուրդ եմ տալիս հրաժեշտ տանք մեկս մյուսին, որովհետև ես արդեն հոգնեցի ձեզ անընդհատ տեսնելով մեկ սեղանի շուրջ, մեկ առանձին վերցրած սենյակում, ու գնանք տուն քնելու, ինչն էլ խորհուրդ ենք տալիս անել մեր սիրելի հեռուստայի տողներին։ Դե ինչ, սիրելի հեռուստայի տողներ, մեր հաղորդումը մոտեցավ ավարտին։ Այնպես որ կարող ենք միմյանց հրաժեշտ տալ և մաղթել ձեզ բարի գիշեր։ Բարի գիշեր։ Իսկ վաղը նայեք նոր Հոլիվուդի այս տարվա ամենավերջին հաղորդումը նույն ժամին, նույն կայանի եթերում։ Ցտեսություն, շնորհակալություն, որ մեկ ժամ շարունակ մեզ հետ եք։ Հաղորդման հովանավորներ՝ Արմոս Շուս, Serengeti Tea Company, Arman Cognac, A2Z Dental, Maya Electronic Cigaretner, Nancy's Jewelry, Nairi Restaurant Meat and Deli,